խաղա ամենաբարձր գործակիցներով եւ սահմանաչափերով։ Viva Robet, հաղթիր մեզ հետ։ Մերոնք կետեմ կայքի եթերում, ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Ուզում եմ ձեզ մի իրականություն պատմել, որ անեկդոտա նման գուցե ինչի, երբ մեծ Լենինի արձանը հանեցին հրապարակից, վերջինիս արձանը կտորներով, գլխով, այսպես մարմնով բերեցին եւ այսօրվա պատմության թանգարանի Բաքում, այսպես ասած, վերկցեցին, մի կողքն էլ ուրեմն դրված էր Եկատերինա կայսրուհու արձանը։ Մեր լրագրողներից մեկը հիշարժան վերնագիր գրեց, որ վերջապես երկու համաշխարհային պոռնիկ միտեղ հանդիպեցին իրար։ Այսօր տեղի ունեցավ հայտնի ուրեմն մի հավաք Վերնատուն անունով, իդեպ Վերնատունը թումանյանական էր, բայց չգիտես ինչու հանրային կամ հասարակաց խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը որոշեց, որ Վերնատուն է բացում, եւ այդ Վերնատանը հավաքվեցին սկսած Դավիթ Շահնազարյանով, մնացածի անունները դուք գիտեք։ Ասեմ, վերջապես իրար հանդիպեցին բարի վայելում։ Ինչ վերաբերում է Վերնատանն ու Թումանյանին, ապա դա Թումանյանի հետ կապ չունեցող մի Վերնատուն է, ավաղ ցավոք սրտի։ Վերնատունը ստեղծել էր Շիրվանզադեն, ստեղծել էին հայ գրողները, եւ այնտեղ արվեստի իրական գործեր էին ծնվում։ Եվ այսպես սրանց բարի վայելում այս հատվածին բողոքավորների ես հետո կանդրադառնամ, միայն մենք պիտի մատներս ցալենք եւ հիշենք, թե այս տարիների համար, որ ուժերին էինք պարտական, որ աչք էին փակում զինվորի պակասած հացի, փամփուշտի, մեր երկրի բյուջեի վրա, ահա Վերնատան հավաքված անդամների գործն է եղել դա տարիներ շարունակ։ Քանզի անշուն գեղ մտնելն ու ամփեդ մանգալը հենց Վազգեն Մանուկյանի եւ նրա գաղափարակիրների տարերքն է։ Ես սա ցավով եմ ասում։ Բայց դրանից առաջ մեկ այլ թակարդ կար, ուզում եմ մի անեկդոտ էլ պատմել։ Մեկը Հայաստանի շրջաններից, այսպես ասած, մեկով մեքենայով գնում է, տեսնում է ոստիկանները, հետևները բաց կանգնած են, իջեցրած շալվարներով, տաբատներով, հետևները բաց դեպի փողոց։ Սա գնում է, գնում, հասնում ու զարմացած ասում մեկին, լսի, «Էս ի՞նչ եք անում»։ Ասում է, «Սուս մնա, բանտից համասեռամոլ է փախել, թակարդ ենք լարում»։ Եվ այսպես որոշ կուսակցություններ որոշեցին թակարդ լարել, այսինքն սկսել իրենց բաց հետույքներով, պատկերավոր ասած, իհարկե պայմանական է բաց հետույքը, խոսել ու հոխորտալ հայոց լեզվի հետ կապված բարեփոխումների շուրջ տեղի ունեցող թնջուկից։ Այսինքն պետք է համալսարանում քննությունից հետո որոշ ֆակուլտետներում խորացված ուսումնասիրվի հայերենը, հայ գրականությունը, թե պետք չէ։ Ասեմ ձեզ, ընդունելության քննությունների ժամանակ պիտի մտածեն այդ մասին, որպեսզի դիմորդները ոչ թե այսպես մակերեսային քննություն տան եւ ամեն գնահատականով հայերենը բավարարի անգամ 8-ը եւ դառնան ուսանողներ, եւ դրանից հետո մատների արանքով են նայում հայոց լեզվին բոլոր այն ֆակուլտետների ուսանողները, ովքեր ասենք իրավաբանական ֆակուլտետում են սովորում, չգիտեմ, միջազգային հարաբերությունների, նրանց դա այլևս պետք չէ սկզբունքորեն, եւ մասնագիտական առարկաներին են զորտ տալիս։ Ուրեմն մշակույթի նախարարությունը լուրջ գործ ունի անելու դպրոցներում։ Հայոց լեզվի ընդունելության քննությունները պիտի չլինեն մակերեսորեն եւ պիտի չլինեն ձերքի հետ։ Բայց ինչու են խառնվել մտավորականները։ Մտավորականները զորակցություն են հայտնում ուսանողներին, հայտնի դասախոսներ, պրոֆեսորներ, եւ այստեղ տարօրինակ, կարծում եմ, կարծես թե ոչինչ չկա, բայց տարօրինակն այն է, որ տարիներ շարունակ այդ նույն դասախոսները հանդուրժել են Քոչարյան Ռոբերտի մեղմ ասած ֆաշիստական մոտեցումը հայոց լեզվի կամ հայ գրականության հանդեպ։ Բերեմ ձեզ մի պարզ օրինակ։ Ոչ անհայտ հանգուցյալ Դավիթ Հովանեսը մի գիրք էր գրում։ Սկզբունքորեն Դավիթ Հովանեսը ունի նաև լավ ստեղծագործություններ, բայց այդ բանաստեղծությունների գիրքը, որը հանձնվել էր, այսպես ասած, նախագահական եւ որի արդյունքում, այդ գրքի ընթերցման արդյունքում շահեց նախագահի բարձր մրցանակ, հետևյալ տողերը կային. տանից հելան երկու քաց, մեկը բոյով, մեկը կարճ, գնացին։ Եվ այսպես շարունակ մի քանի այդպիսի հայոյախառն բանաստեղծություններ։ Եվ դրանք արժանացան նախագահ Ռոբերտ Քոչարյանի
5000 դոլարանոց նախագահի մրցանակին։ Որևէ մեկը համալսարանից, որևէ մեկը գրողների միությունից, բոլորը լռեցին։ Որևէ մեկը չասաց, լսիր, դու ով ես, ես ինչ ես անում։ Հիմի բոլորը դարձել են հայոց լեզվի պաշտպաններ, այնինչ իրականում դպրոցներում պիտի այն հավուր պատշաճի մատուցվի, դյուրացվի և դառնա շատ ավելի հեշտ ընկալելի, որպեսի դպրոցն ավարտած յուրաքանչյուր աշակերտ կարողանա ապագայում մաքուր գրել հայերենով և բ-փ-ն և պ-փ-ն չխառնի իրար և այսպես շարունակ։ Ինչը մինչ օրս չի կատարվում, այստեղ մենք դպրոցում շատ արելիք ունենք։ Ասեմ ձեզ, Էդմոն Քյոսայանի, հայտնի մեր ռեժիսոր, մեր թատերական ինստիտուտի ժամանակին հերացրել էին, ասենք, սոցիալական քաղաքականություն, թե ինչ առարկա վատ պատրաստելու համար։ Այդ առարկա նրանց պետք չէր, բայց կար պարտադիր մցվածների ցանկում էր և վերջինս չէր էլ գնում, և երբ այդ դասախոսին ընտեղի, այսպես ասած, հայտնի վաստակավոր դերասան դասախոսները ասում են, լսի, սա տաղանդավոր մարդ է, ինչու՞ չես նշանակում, ասում է, ինչ է, իմ առարկան վատն է, դիմում է Կենտկոմ, և այսպես շարունակ, և Էդմոն Քյոսայանին հեռացնում են ընտեղից։ Ահա ինչի կարող է բերել այն առարկան, որը ավելորդություն է։ Իհարկե, ավելորդություն բառից ոչ ուղիղ իմաստով, այլ հայերենը, եթե ընտեղ դառնում է երկրորդական ֆիզիկայի ինստիտուտում, չգիտեմ, մեխմաթում էսում ենում, այդտեղ ոչինչ տարօրինակ չկա։ Կարևորը, որ նրանք լավագույն հայերենով կարողանան ընդունվել այդ բարձրագույն հաստատությունը։ Ահա այսքանը այդ մասով, նաև հիշենք իհարկե ոչ անհայտ դաշնակցական Լևոն Մկրտչյանին, ով ոչ ավել, ոչ պակաս իր եղբոր հետ առաջի պոռնկատան անիվը Լենինգրադյան փողոցում ցցանեց, այսպես ասած, այսօր իհարկե խոսում է, որ ինքը լավագույն նախարարն է եղել, դրանից հետո եղավ նախարար, այո, պոռնկատան անիվը ցցանելուց հետո։ Չմոռանանք նաև մյուս, ուրեմն, կարկառուն մտավորականներից Էդիկ Մինասյանին, թող Արծվիկ Մինասյանը շատ չնեղանա ինձանից, բայց Էդիկ Մինասյանը պատմապիղծ է, ժամանակակից պատմության պղծողներից մեկն է, հիմա նա էլ է ոտքի կանգնել և ասում է, այ ուսանողներ, ես ձեզ աջակցում եմ, ձեր կյանքին մեռնեմ, դուք ճիշտ եք անում, իսկով պիտի աջակցի ժողովրդին, երբ որևէ պատմաբան Էդիկ Մինասյանի տեսքով պղծում է ժողովրդի պատմությունը, խափում և մարդի մեկը ձևակերպում որպես խուլիգանների էսի ենի ուրեմն հավաքավայր։ Ահա թե ինչպիսի մարդիկ են այսօր ուրեմն ոտքի ելել։ Պարզապես արձանագրենք, որ այստեղ կան մարդիկ, որ հայտնի ասացվածքի պես ասում է, արա ձեր երեսին պադոշ քաշենք, գնանք Բաղդադ գանք, չի մաշվի։ Ահա այսպես, աներես լռել են ժամանակին, աներես կեղծել են, հիմա եկել է մի պահ, որ խոսում են, բայց էլի չեն խոսում իպետս, այլ խոսում են պատվերով, խոսում են նորից հրահանգով, տեսնես սրանք ամբողջ կյանքները հրահանգով ապրելով, ուր պիտի գնան և ինչ պիտի ստեղծեն, ստեղծել են այն, ինչ կա, ինչ բանի պետք չէ։ Հիմա գանք կրոնի կամ ինչպես ասում են եկեղեցու պատմության մասին, որ դպրոցներից պետք է հանվի, այո, պետք է հանվի, քանզի այն նախ 21-րդ դարին համահունչ չէ, երկրորդը այն ներկայացված է շատ տախտուկ և միատոն տեսքով միայն գոհաբանություններ, իսկ իրականում կրոնի հայ եկեղեցու պատմությունը մենք մեր գրականության և պատմության դասագրքերում անցել ենք և այն լավագույնս մատուցված է եղել։ Մի քիչ գուցե պետք էր այդ մասը խորացնել, եթե պակաս բաներ կան և պատմական գնահատականները ճշմարիտ տրվել, ուրիշ ոչինչ պետք չի անել։ Իսկ իրականում, որպեսի մարդը գնա դեպի եկեղեցին և դեպի հավատքը, ինչը շատ կարևոր է յուրաքանչյուր հայի համար, պիտի եկեղեցու սպասավորը, գերագույն սպասավորը լինի դրա առաջա մարտիկը։ Այսինքն սեփական օրինակով մենք պիտի տեսնենք երկրի կաթողիկոսի պահվածքը ինչպիսին է, և ըստ այդմ, ինչպես սևակներ ասում, հավատացյալ չես Աստծուն հավատա, հավատացյալ ես հայհոյիր Աստծուն, և ըստ այդմ կհայհոյենք կամ կգնանք դեպի եկեղեցին։ Ցավոք սրտի տարիներ շարունակ երկրում շատացող աղանդները մի պատճառ ունենք, այն հակաթույնը, որ պիտի լինի եկեղեցին, կաթողիկոսը, մենք չտեսանք։ Ես ուզում եմ հիշեցնել Երուսաղեմի Նուրհան արքեպիսկոպոսի խոսքը կաթողիկոսի
գրած նամակից, որտեղ բառացի ասում էր հետեւյալը, որ վեհապարտ է։ Երբ ես եկա Էջմիածին, կհիշեք, դուք ինձ ցույց տվեցիք ձեր նոր կառուցած եկեղեցիները, չգիտեմ, շինությունները Էջմիածնում, եւ այսպես հպարտ նայեցիք դեմքից, ես ձեզ ասացի, քարերը, պատերը, շենքերը, ընդամենը շենքեր են, եթե հոգևորը այստեղ պակաս է։ Եվ դուք խոստացաք, որ այդ հոգևորը կավելանա, բայց հետո Նուրհան արքեպիսկոպոսը շարունակում է. «Ավաղ, դուք մնացիք նույն մանկապիտը, մանկամիտը ձեզ համար առնել ծախելուց բացի ուրիշ ոչինչ գոյություն չունի»։ Ահա ինչպիսի վեհապար ունենք, ավելին ասեմ, վախեցավ Ռոբերտ Քոչարյանից, երբ Խաչը ուզում էր մոտեցնել նրա հայացքից ու ցալկեց, հակառակը երկրի կաթողիկոսը այդպիսի պահվածքին պիտի իտրիտուր պատասխաներ։ Ավելին ասեմ, տարիներ շարունակ կեղծվեցին ընտրությունները, կաթողիկոսը գնաց ու շնորհավորեց բոլոր գողերին, ժողովրդին ծեծում ու սպանում էին, բռնոտում էին, բանտերն էին լցնում, կաթողիկոսը գնում էր շնորհավորում էր։ Մի բան էլ ավելացնեմ, կաթողիկոսը իր եղբոր հետ խաբեց անիտուֆ ընկերության, այսպես ասած, քարի արտադրամասի ղեկավարին $500,000 գցեց և Մոսկվայում կառուցեցին եկեղեցի։ Քցած փողերով եկեղեցի չեն կառուցում, այդ մարդը սննկացավ մինչ օրս։ Ահա կաթողիկոսի պահվածքը, թո ինձ ներեն են ազնի մի քանի եկեղեցականները, ովքեր այս ցավով տարապում են, որպիսի մենք դեմքով շրջվենք դեպի եկեղեցին և մարդը ունենա այն ակնածանքը, որին արժանի է մեր եկեղեցու պատմությունը, նախ պիտի մենք ունենանք համարժեք կաթողիկոս։ Սա էլ այսքանը, ուրեմն, Հայոց եկեղեցու պատմության դպրոցներում դասավանդելու մասին, այնպես որ սկսեք սեփական օրինակից, կհասնեք ավելին։ Հիմա գանք Բարգավաճ Հայաստան կուսակցության բարձրացած արձին և այսպես ասած օդից հանած աղմուկին։ Ասպարեզում նման խնդիր չկա, որ ասենք թե իշխանությունը կամ պետությունը պիտի հիմա քննարկի համասեռամոլների ամուսնության հարցը կամ երեխա որդեգրելու հարցը։ Նման խնդիր ոչ կառավարությունն է իջեցրել, ոչ որևէ մեկը։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը որոշել է նախաձեռնել և խոսել այս թեմայով, ասացեք ինձ, ինչու, քանի կոպեկ արժե, ինչու է թագավոր ախպերը, այսպես ասած, նոր հիշում ու բարձրացնում այդ հարցերը։ Եվ վերջի վերջո, եթե խնդիր չկա, չի առաջացել, նման օրինակ չունենք, ինչու ենք խոսում այդ մասին, ինչ ենք ուզում ասել մենք դրանով։ Մենք որպես ազգ տարիներ շարունակ, դարեր շարունակ ավելին ապացուցել ենք, որ մեր մոտ ի տարբերություն եվրոպաների, ամերիկանների, ASEAN-ի խեղված վիճակների, մենք կին սիրող տղերք ենք և մեր կանայք տղամարդ են սիրում, այսինքն իրենց ամուսիններին, և մենք ավանդապաշտ ու ավանդաբար ապրել ենք։ Այո, եզակի շեղումները լինում են, դրանք եզակի են, դրանք մեր գենոֆոնդի վրա չեն ազդում, մեր գենոֆոնդի վրա ազդում են խաբեբա մտավորականները, պատմություն պղծող մտավորականները, եկեղեցին, այսպես ասած, հիմքերը սասանող եկեղեցականները, վատ կաթողիկոսը, մեր գենոֆոնդի վրա դրանք են ազդում, մեր գենոֆոնդի վրա երբեք չեն ազդում մի քանի, այսպես ասած, հիվանդ մարդիկ։ Հիմա գանք հիվանդ մարդկանց և իհարկե վերջին զարգացումներին, Մել Դալուզյան անունով ծանրորդի հետ կապված։ Սկսենք նրանից, որ Նիկոլ Փաշինյանի խոսքերի մեջ կար մարդկային, համամարդկային ճշմարտության պես մի բանի չգուզում։ Այս աղջիկը հիվանդ է, այս աղջիկը դժբախտություն է ունեցել այդպես ծնվելու, լիովին համաձայն եմ, լիովին համաձայն եմ, և դա մարդկային է, այո, ինչ եք ուզում, թող զբաղվի իր գործով, բայց Նիկոլ Փաշինյանին ապա կողնորոշել են կամ խաբել, նախ Մել Դալուզյանը 3 անգամ Հայաստանի դրոշը չի բարձրացրել, երկրորդը Մել Դալուզյանի պատճառով Հայաստանի կանանց հավաքականը ծանրորդների կանգնած է հաջորդ մրցաշարին մասնակցել չմասնակցելու առաջ, քանզի վերջինս դոպինգ է ընդունել, այսինքն դա ինքնատիպ կոռուպցիայի պես մի բան է, այսինքն ինչ է, մենք պաշտպանում ենք կոռուպցիոներին, ավելին հերնանիցած ինչ եղել չի եղել, ինչու է $40,000 փոխհատկացնում, որ Մել Դալուզյանի մասին
ֆիլմ անել, հետն էլ ասում ենք թե, ասենք թե, այ այս պահի համար ենք անում, ոչ, ոչ էլ այդ պահի համար պիտի արվեր, 40,000 դոլարով շատ ավելի սերմացու ստեղծագործողների կամ մարզիկների մասին կարելի էր ֆիլմեր անել, պատմել պատմություններ, քանզի նրանք իրոք ներկայացրել են Հայաստանը։ Անուններ չտան, որպեսի չանձնավորվի, բայց դրանց բոլորին մենք գիտենք եւ պետք է հավուր պատշաճի ներկայացնենք։ Ինչպես որ այստեղ ես չեմ ողջունում կառավարության այդ որոշումը, որ Մել Դալուզյանի համար պիտի մենք ֆիլմ սարքենք եւ նա կառավարության կամ ինչպես վարչապետն ասաց, իմ հովանու ներքո է։ Պետք չի, պետք է հովանավորել նրանց, ում պետք է։ Իսկ այո, անմարդկային մոտեցումներին պետք է պաշտպան կանգնել նմանատիպ մարդկանց, այո, նրանք հիվանդ են, աստված իրենց հետ, հետո ինչ, ինչ ենք դարձրել առածի պարան։ Ես հասկանում եմ, որ վարչապետը երբեմն իր ենթականների սխալները մաքրելու խնդիր է կարգավորում, բայց մենք բոլորս բանական մարդիկ ենք եւ մենք բոլորս տեսնում ու հասկանում ենք, ինչը ինչից հետո է։ Սա էլ իգիտություն։ Հիմա գանք Արայիկ Հարությունյանին։ Դա այն երևույթ է, որ դուք 5000 դոլարին համարժեք, մի քիչ էլ ավել փող եք տալիս մի քանի անգրագետ երեխեքի, որ գան փողոցում ղրղրան ու ճրճրան, անգամ եթե դրանք իմ քայլի, այսպես ասած, ավականու անդամներն են կամ չգիտեմ քարտուղարն է, դա պարկես չէ եւ ընդունելի չէ։ Եվ չկա այդպիսի բան, որ ձեր քաղաքական գործիչները այսօրվա փորձում են արդարացնել։ Դե գիտեք, ասում է արվեստն ինչ բան է։ Արվեստը այդպես միանշանակ չի ընդունվում։ Տղերեք, դուք ո՞ւմ եք ինչի տեղ դրել։ Արվեստը նա է, երբ մարդը տեսնում է եւ իր սրտի ու հոգու մեջ է։ Արվեստը նա է, որ ամեն պատահական մարդ կարող է տեսնել հրաշալի կտավ եւ քարանալ դրա դիմաց։ Արվեստը նա է, որ արցանը խոսում է եւ ոչ թե հայուհանք առաջացնում։ Ահա արվեստը որն է։ Մնացած բոլորը, չգիտեմ, կայանալու ճանապարհին թող գնան կայանան, բայց ինչու՞ մեր հաշվին։ Հիմա գանք նաև այն իրականությանը, որ ունենք։ Վերջերս ես մի անգամ անդրադարձա ՀՄԿ հեռուստատեսություն տեղի ունեցող երևույթներին եւ մշակույթի նախարարության վերաբերմունքին։ Անձերը կարևոր չեն այստեղ։ Օրինակ ես ասել եմ եւ ելի եմ ուզում կրկնել։ Եթե այդ հաղորդումը չէր բավարարում իր ստանդարտներով, պետք էր կատարողից պահանջել ավելին։ Իսկ ինչ տեղի ունեցավ։ Կարին Տոնոյանի հեղինակային հայ ասպետը փակվում է, փոխարենը բերում են Ավետ Բարսեղյանի ոչինչ չասող գերազանցիկը, որ մի դյուժին անգամ թույլ է։ Այստեղ ձեր համար կարևորն ի՞նչ է։ Ո՞վ է Ավետ Բարսեղյանը եւ միչեւ երբ պիտի մեր հանրային հերոստատությունը Ավետ Բարսեղյանների ձեռքը կրակնենի։ Եվ իհարկե պարոն Արայիկ Հարությունյան, ձեր որոշումների ձեռքը, նրա ֆինանսավորումը վերցրեցիք, փոխարենը առ ոչինչ ստացանք ՀՄԿ-ում։ Հիմա գանք Արայիկ Հարությունյանի հրաժարական պահանջելուն կամ չպահանջելուն։ Արայիկ Հարությունյանը պիտի շարունակի անիծվածի պես աշխատել եւ իր բոլոր այս սխալները, որ աղմուկ բարձրացավ իրենց իսկ վատ կառավարման արդյունքում, պիտի շտկի։ Արայիկ Հարությունյանի գործը դա է։ Չէ, մի ուրիշը պիտի գա շտկի։ Եվ մի հիշեցում եմ բոլոր այն ուսանողների հանդեպ ես անձնական ոչինչ չունեմ, երեխեք ջան։ Ես ուրախ եմ ձեր ակտիվության համար, մենք ինքներս այս ժամանակին ակտիվ ենք եղել, բայց մի տեսեք տերերն ով են եւ ինչ են հրահանգում։ Եկեք այդ նույն նախարարությունից պահանջենք ավելի արմատական ու ճիշտ մոտեցումներ, պահանջենք եւ ստանանք։ Այդ դեպքում մենք շատերս կկանգնենք ձեր կողքերին։ Մենք, ովքեր ժամանակին չեն վախեցել, մկանցակին 10 շահի չեն տվել եւ այսօր էլ չեն տալիս, եթե ճշմարիտ խոսքը ասելու, այս դեպքում մենք կհասնենք արդարության ու ճշմարության։ Հա, այսքանը, կհանդիպենք հաջորդին։